Մաքսանենգության ծառայողական լիազորությունների չարաշահման հիմքով քրեական գործեր, անգամ կոմիտեի բարձրաստիճան պաշտոնյաների կալանավորումներ եղան, սակայն կոնկրետ անուններ պաշտոնական հաղորդագրություններում չեն նշվել։ Մասնավորապես նախորդ ամիս հակակոռուպցիոն կոմիտեն հայտնել էր, որ ձերբակալվել է 5 անձ, որոնց թվում են ՊԵԿ-ի ղեկավար պաշտոն զբաղեցնող պաշտոնյաներ։ Վերջիններս մեղադրվում էին իշխանական լիազորությունները չարաշահելու մեջ։ Դրան հաջորդեց կոմիտեի մեկ այլ հայտարարություն։ Հանցավոր արար կատարելուց անմիջապես հետո ձերբակալվել են պետեկամուտների կոմիտեի 2 գլխավոր օպերլիազորներ։ Վերջիններս մեղադրվում էին 9 միլիոն դրամ կաշառք ստանալու մեջ։ Պաշտոնյաների անուններն ու դեպքերի մանրամասները բացահայտեց մամուլը։ Դրանց շարքում առավել աղմկահարույց դեպքը տեղի ունեցավ նախորդ տարվա նոյեմբերին։ Զվարթնոց օդանավակայանի մաքսայինում արձանագրվել էր հեռախոսների ներմուծում առանց մաքսային հսկողության։ ՊԵԿ-ի ներքին անվտանգության վարչության պետ Գառնիկ Մարգարյանն իր միջնորդությամբ ՊԵԿ տեղափոխված Զվարթնոցի մաքսային բաժնի պետ Վահագն Սահակյանին հրահանգել էր թույլ տալ նշված բեռանցումը առանց պատշաճ մաքսազերծման։ Դեպքը բացահայտվել էր Զվարթնոցի մաքսային վարչության պետի տեղակալի կողմից, որին կասկածելի են թվացել իրականացված գործողությունները։ Սկաներների պատկերների ուսումնասիրության արդյունքում արձանագրվել է հեռախոսների անցում առանց համապատասխան վերահսկողության։ Ի դեպ, օրերս Գառնիկ Մարգարյանն ազատման դիմում է ներկայացրել։ Այս աղմկահարույց դեպքին հաջորդեց մյուսը։ Մեղրիի մաքսակետում շուրջ 500 կիլոգրամ թանկարժեք տեխնիկա փորձ է արվել ներմուծել Հայաստան առանց որևէ ձևակերպման։ Այս գործով կալանավորվեց Մեղրիի մաքսակետի պետ Հովհաննես Ամիրխանյանը։ Պետեկամուտների կոմիտեում այս ամենում որևէ արտառոց բան չեն տեսնում։ Իրավիճակի գնահատականը օրերս տվեց ՊԵԿ նախագահ Էդուարդ Հակոբյանը, վստահեցնելով ՊԵԿ-ում կոռուպցիան չի վխտում։ Իրենք ներսից լուռ պայքարում են կոռուպցիայի դեմ։ Դեպքերը ձեր ասած բոլորը իմ գնահատականը նա է, որ առողջացման հետևանք են։ Ինչի են առողջացման հետևանք, որովհետև դրանց մեծ մասը ըստ էության չակերտավոր ասած մեր կողմից բացահայտումներ են։ Թե ձեր ասած Մեղրիի դեպքը, թե չակերտավոր ասած հեռախոսների դեպքը, թե չակերտավոր ասած մյուս դեպքերը եւ էական չի։ Անունները ինչի եմ չակերտավոր ասում, որովհետև կան քննություններ եւ քննությունը կպարզի թե ով է մեղավոր եւ ով ոչ։ Այս իրավիճակին գումարվում են նաև մամուլի այն տեղեկությունները, թե կոմիտեում անառողջ մթնոլորտ է։ Մեկը մյուսի ոտքի տակ է քանդում, ղեկավար կազմը յուրայինների առաջխաղացումն է փորձում ապահովել մյուսներին չեզոքացնելու գնով։ ՊԵԿ նախագահը հերքում է կոմիտեի ներսում անառողջ մթնոլորտի մասին լուրերը։ Իմ համար այդպիսի բան գոյություն չունի, անկախ նրանից ով է աշխատում պետական եկամուտների կոմիտեում։ Բարեկամ են բոլոր մարդիկ իմ համար, միջև այն պահը, երբ որ իրենք են համարում, որ բարեկամ չեն։ Ու մինչ Էդուարդ Հակոբյանը խոսում է կոռուպցիայի դեմ լուռ պայքարի մասին, մամուլը շարունակում է նոր բացահայտումներ անել, որոնց մասին պաշտոնական տեղեկատվությունը կրկին լռում է։ Մակարյան Նյուզի տեղեկություններով օրինակ 3 հակակոռուպցիոն կոմիտեի քննիչները մտել են հեռախոսների վաճառքով զբաղվող Այբոլիտ խանութներից ցանց եւ քննչական գործողություն իրականացրել։ Դա կապված է եղել անցյալ տարվա նոյեմբերին Հայաստան ներկրված 400 մաքսանենգ iPhone-ների գործի հետ։ Քննիչները տեղեկություն են ունեցել, որ հենց Այբոլիտի խանութներին է մատակարարվել 400 մաքսանենգ հեռախոսների մի մասը։ Այս գործով բացի Գառնիկ Մարգարյանից, ըստ աղբյուրի ներգրաված է նաև ՊԵԿ-ի օդային վարչության պետի տեղակալ Սերգեյ Թամեյանը, որը ՊԵԿ նախագահ Էդուարդ Հակոբյանի ընկերոջ եղբայրն է։ Նա այժմ տնային կալանքի տակ է, իսկ մյուսները կալանավորված։